Հանսում Տուգանային հրապարակ, այսպես Ուրարտուին, խնում է գնդակը Ուրարտուն, Նարեկ Գրիգորյան եւ Արթան Շատունին են փորձում գնդակը ուղարկել Friday. Adams Friday ներխուժ է Տուգանային հրապարակ, ներգրավված ֆուտբոլիստը փոխանցում Տուգանային հրապարակ, Լևոն Վարդանյան շատը փոխանցում Տուգանային հրապարակ, հետևեց ողջ հանդիպումը դեռ արժևում է եւ Նոանել կարծես չի պատրաստում անznատուր լինել, փոխանցում ցաղ Ղևոնդյան, Լևոն Վարդանյան, լավ Նոայի խաղացողները կանխարգելում են նրա այդ փոխանցում, հետևում է հարված եւ ալվես փոխանցման ժամանակ Դավիթ Խուրցիձը, Նարեկ Գրիգորյան, հարված Նարեկ Գրիգորյան, Նարեկ Գրիգորյանին այս կոմբինացիան Ուրարտուն այս մրցաշրջանում հաճախ է օգտագործում, Սերգեյ Մկրտչյան, գեղեցիկ է Նարեկ Աղասարյան, հատկապես Իգոր Պիկուշչակի գլխավորությամբ Նարեկ Աղասարյան հաղթեց մենապայքար Արեն Մուրադյան, ահա եւ հերվից հարվածը, բայց այն նպատակակետից Քաո Մաքսիմ Մայրովիչը, նրա դիմաց Նիկո Ղոսյանն է Մայրովիչ եւ Կարեն Մուրադյանն է փրկում, Ժիրայր Մարկարյան, նորից Կարեն Մուրադյան, խաղից առաջ ունի վտանգ կար, որ հանդիպումը գուցե տեղի չունենա, կարճ ասած այդ խառը իրավիճակից սիրում է Գունկոն ըտպիչումից անմիջապես հետո առնվազն 1-2 փոփոխություն կատարել Օլեգ Պոլյակ, շատ են միտված դեպի մրցակցի դարպասը, նկատի ունեմ եթե համատենք առաջին կեսի կարճ խաղարկումներ Շնուայի կողմից, Կարեն Մուրադյան սխալվում է, պաշտպանը Խուրցիձը, Դավիթ իմի հարցակվող այսօրվա խաղին հայտավորված չէ, նա հավանաբար կմտներ փոխարինման եթե հայտավորված լիներ, Կարեն Պոլյակով մտավ Տուգանային հրապարակ եւ Արթերալ կարող է խաղալ որպես հարցակվող, տեսնենք ինչ որոշում կայացրան Արսեն Հայրապետյան, ցախ եզրում ազատ է Ադամս Ֆրայդե եւ ահա Adams Friday, Adams Friday եւ գոլ! 1-1 Նոան հավասարեցնում է հաշիվը, ժոպեներ առաջ Adams Friday-ին Ռոբերտ Արզումանյանը տեղափոխեց, տարավ ցախ եզր, ամբողջ հանդիպան ընթացքում աչից էր խաղում եւ ահա խնդրեմ այս մարշական քայլը արգասաբեր է ստացվում Adams Friday-ը, դառնում է գոլի հեղինակ, խփում է ընթացիկ մրցաշրջանում երիտական վարպետություն է եւ Ֆրայդե շատ գեղեցիկ գոլի հեղինակ դարձավ, փոխանման մտած մեկ այլ ֆուտբոլիստ Հայրապետյանը դարձավ գոլային փոխանցման հեղինակ, ահա ընդունեց մի փոքր եկավ կենտրոն, նախապատրաստեց իր հարվածը եւ շատ նուրբ գեղեցիկ եւ հաշվենկատ հարվածով դարձավ գոլի հեղինակ, 1-1 Նոան խաղը վերադառնում, փոփոխությունները տվեցին իրենց արդյունքը ու հիմա մեզ թեժ վերջաբան է սպասում, տեխնիկական զինանոցը ցուցադրել ահա եւս մեկ անգամ գոլը, առաջնությունում ամենաշատ հարվածներ կատարող ֆուտբոլիստներից մեկն է, դա նշանակում է որ նա անընդհատ միտված է դեպի մրցակցի դարպաս, Լեռնային Արցախի դեմ խաղում եւս այդպես է, այդտեղ չիրացված 11 մետրանոց նույնիսկ եղավ, իսկ հիմա Ուրարտուն գնդակով է Օլեգ Պոլյակով Մարկո Ջունիոր ցնելու և խաղադաշտում իրադարձությունների ընթացքի վրա ազդելու, ազատ տարածություն Մարկո Ջունիոր, Նուայի ֆուտբոլիստները նրան շրջափակման մեջ առան, բայց ինչպես գտավ Մարկո Ջունիոր, Խլյոբաս, Խլյոբաս եւ գոլ, Խլյոբաս փոխանցում Մարկարյանին, ազատ է Օլեգ Պոլյակովը, Պոլյակով